ինտելեկտուալները։ Տարածաշրջանի ամենաինտելեկտուալ մայրաքաղաքներից մեկում՝ Երևանում, այսպիսով արդեն ավանդական դարձած խաղ ACP Game Brainery պայքարում են ինտելեկտուալները։ Խաղի հաղորդավարի հետ զրույցում Ֆայլպրոն հետաքրքրվեց, ինչպես և ինչ սկզբունքով են կազմում հարցերը և դժվար է խուսափել օրինակ վիճելի հարցադրումներից։ Հարցերը մենք տարբեր աղբյուրներից ենք վերցնում։ Մի աղբյուրը դա մեր խմբագիրներն են, մեր մարդիկ, և մենք եթե վստահ ենք, որ այդ հարցերը ընդհանրապես Հայաստանում չի խաղարկվել, մենք մեկու մեջ վերցնում ենք նաև իրանց բազաներից և օգտագործում ենք մեր խաղի համար։ Տարածաշրջանային էլ հարցեր լինում են, մենք ունենք մարդիկ, ովքեր որ շատ լավ են խաղում, շատ ձեգակդաուշուտված են խաղում և պատրաստում են հարցեր, մենք դիմում ենք իրենց և մեկու մեջ մենք ունենում ենք Հայաստանի մասին հարցեր։ Դեռ ռեպորտաժի սկզբում նշեցի տարածաշրջանի ամենաինտելեկտուալ մայրաքաղաքի մասին, արտահայտությունս պատահական չէր արված, և իսկապես բոլոր տվյալների համաձայն Երևանը հենց այդպիսի քաղաք է։ Ընդհանրապես անցկացվում են տարբեր մրցաշարեր, շտով ձեկակդայի կամ Ռեյնրիգի, և հայկական թիմերը միշտ մասնակցում են, առավել եւս անցած տարվա աշխարհի առաջնություններ անցել Հայաստանում, դա ասում է նրա մասին, որ մենք շատ մեծ պոտենցիալ, ինտելեկտուալ պոտենցիալը մեր շատ բարձր է։ Ծանոթություններ, շփումը, գործնական քննարկումներ, ինչպես են տրամադրված մասնակիցներն ու ինչ խաղ են տեսնելու։ Լավ ենք տրամադրված, երկրորդ անգամ ենք խաղում։ Ну, եզրափակիչին ասանք։ Սա ավելի թիմային խաղ է և մենք շատ մեծ հաճույք ենք ստանում ցանկացած խաղի մասնակցելով կամ ցանկացած նախագծի, որը թիմային է։ Եվ կարծեմ շատ հետաքրքիր է անցնելու ամեն դեպքում։ Ինչ վերաբերում է մոտիվացիային, որպես նվեր ավանդական դարձած խավիարը պակաս ոգևորիչ անգամանք չէ։ Մոտիվացիան ծկնկիցը չի, ինչքան զուտ լավ ժամանակ անցկացնել և ուղղակի աճուկ ստանալ խաղից։ Մենք երրորդ անգամ ենք խաղում, մի անգամ երկրորդ տեղն ենք գրավել, մի անգամ առաջին տեղն ենք եղել, այս անգամ էլ հուսով ենք, որ կհաղթենք։ Այդպես մոտիվացնում է հաղթող լինելու միտքը։ Քննարկումները թեժ են, արձագանքներն էմոցիոնալ, պատասխաններն են ինչպես տրամաբանական թիմնված գիտելիքի վրա, այդպես էլ իհարկե հումորային։ Էմոցիոնալ ու թեժ պայքարի արդյունքում արդեն հայտնի են խաղի հաղթողները։ Ապահովելու ենք մեր ամեն լանչը։ Հանկարծ ասած չէ, մենք այսօր ենք ձևավորել թիմը, հա, նախարարապես չէինք պատրաստվել, բայց ստացվեց, որ հաղթեցինք։ Ինտելեկտուալների պայքարն այս անգամ այսպիսին է, ACP Game-ն էլ արդեն գեղեցիկ ու հետաքրքիր ավանդույթ է դարձել, դեռ հյուրընկալվելու առիթներ կլինեն։